Բարև ձեզ Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է ամենակարևորի մարդու առողջության մասին հարգելի հեռուստադիտողներ։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում, դա նշանակում է, որ դուք էլ կարող եք մասնակցել մեր հաղորդմանը ձեր հարցերով զանգահարելով 548934 հեռախոսահամարով կամ գրելով մեր էլեկտրոնային փոստին շտապ օգնություն շնիկ ararat@tv.am հասցեով։ Այսօր հարգելի հեռուստադիտողներ, կարծում եմ շատերիդ հետաքրքրող թեմայի ենք անդրադառնում, խոսքը գլխացավի մասին է։ Մեր տաղավարում է նյարդաբան Քրիստինե Բաղդասարյանը, նորից եմ հիշեցնում մեր հեռախոսահամարը 548934, զանգահարեք ձեր հարցերով։ Բարև ձեզ բժշկուհի։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Բժշկուհի, ես կարդացի, որ սա նյարդաբանական խնդիրներից ամենատարածվածն է ամբողջ երկրագնդի վրա եւ 85%-ը բնակչության ունի գլխացավ, որը մոտ 200 տարատեսակ ունի։ Մեզ մոտ նույնպես այդքան հաճախ հանդիպող խնդիր է սա, թե կարող ենք հպարտանալ, որ մի քիչ ավելի քիչ է եւ ովքեր են ավելի հաճախ դիմում նյարդաբանին այս խնդրով։ Գիտեք, Կարինա, երբ դուք հնչեցրեցիք 85% թիվը, դա շատ իհարկե հույս էր ներշնչում, իրականում այդ թիվը իրոք ավելի շատ մեծ է, 90 եւ գուցե ավել, այնպես որ հպարտանալու առանձնահատուկ տեղ չունենք ոչ մենք, ոչ էլ մոլորակի մնացած բնակիչները, որտեվ իրոք գլխացավը երևի թե այն ախտաբանական վիճակներից է կամ այն հիվանդություններից է, որի կապակցությամբ ավելի հաճախ են դիմում թե նյարդաբաններին, թե թերապևտներին, առաջի ուղղակի բժիշկները հատկապես շատ հաճախ են առնչվում այդ խնդրի հետ։ Ուրեմն գլխացավը բավականին տարածված հիվանդություն է, ինքը թե որպես առանձին նոզոլոգիական միավոր եւ թե որպես այլ հիվանդությունների հետևանք, դա ահազանգ է, դա օրգանիզմի ահազանգն է, օրգանիզմի ընդհանուր վիճակի մասին եւ հատկապես գլուխ պարանոցային հատվածի որևիցե շեղման կամ իրավիճակի մասին։ Ընդ որում տարիքային սահմանափակում չկա, գլխացավը ոչ վաղեմություն ունի, այսինքն դա ժամանակակից հիվանդություն չի, ինչքան որ մարդիկ ապրում են, այնքան նրանք հիվանդանում են եւ բնականաբար արձագանքը գալիս է նաեւ գլխացավի տարբերակով, տեսակով եւ տարիքային երեխաների մոտ նույնպես հնարավոր է գլխացավ։ Եթե նրանք կարողանան արտահայտել եւ գլխացավ բառաձևը ասել իրենց գանգատներին, այո, իհարկե նրանք էլ որևիցե գանգատին, որոնք որ ընկալվում են որպես գլխացավի այդ զգացողություններ, այո, նրանք էլ նաև կարող են ասել այո գլխացավ։ Եվ չկա մի տարիք, որ մարդը ազատվի դրանից։ Կարծում եմ, որ չկա, գրեթե չկա։ Փաստորեն գլխացավը կարող է դիտարկվել որպես առանձին հիվանդություն, որպես մեկ այլ հիվանդության հետևանք եւ որպես նշան ինչ որ հիվանդության սկսվելու։ Միանշանակ, նախ գլխացավը ինքը առանձին հիվանդություն է եւ հիվանդությունների միջազգային դասակարգման մեջ նա առանձնացված է որպես առանձին նոզոլոգիական ձև։ Ունի իր դասակարգում, իր առանձնահատկությունները, ինչպես դուք նշեցիք, մոտ 200 տեսակի հիվանդություններ կա, անկեղծ ասած դասակարգումն էլ է շատ բարդ ու շատ մանրամասն, պարզապես կա միջինը վերցրած դասակարգումների մեջ, որոնք որ տարբերակում են հենց գլխին վերաբերվող, այո, գլխի հատվածին վերաբերվող գլխացավեր, անոթային գլխացավեր, մեխանիկական ազդեցությունների, այո, արդյունքում առաջացած գլխացավեր, քիմիական ազդեցություններից գլխացավեր, հա, այսինքն գլոբալիզացվել է մի քիչ ավելի, հետո նրանք նոր ավելի մանրամասն դասակարգման են ենթարկվում։ Այդ ամեն ինչը մեկ բառով է կոչվում, գլխացավ եւ վերջ։ Խնդրում եմ բացատրեք, թե ինչ է տեղի ունենում այդ ժամանակ գլխում, հա, մենք գիտենք, որ այնտեղ նյարդային հյուսվածքն է գերակշռում եւ անոթներն են, եթե իհարկե դա տրավմա չի եւ միանգամից գանգի ոսկորները չեն նաեւ տուժել, ինչը նորից կարող է բերել ցավային ռեակցիայի։ Այդ ամբողջը իհարկե անվանվում է մեկ բառով, գլխացավով, բայց սկզբունքորեն տարբեր պաթոգենետիկ մեխանիզմներ են տեղի ունենում եւ պարզապես զգացողությունը գլխացավի այո մեկն է լինում։ Գլխացավի տեսակը եւ նրա անկանոնակությունը կարող է տարբեր լինել արտահայտման պարզապես ձև ուժգնությունը, բայց ի վերջո գլխացավ բառացիորեն ինքը այդպեսին է մնում։ Կախված պատճառներից նաեւ
տարբեր են մեխանիզմները գլխացավի առաջացման, կախված դրանից թե դա անոթային է, թե նյարդային է, թե ինչ-որ մեխանիկական հարվածի հետևանքով կամ քիմիական ազդեցության հետևանքով։ Ամեն դեպքում գլխացավերի ես պարզապես շատ չխորանամ տերմինների մեջ, մեր հեռուստադիտողները կարծում եմ այդ պահից չեն հնարավոր է հանրամատչելի բացատրել։ Այո, սկզբունքորեն պարզապես նյարդային ընկալիչների ընկալունակությունը ցավային մեդիատորների նկատմամբ, որոնք որ արտադրվում են պաթոլոգիական process-ի ժամանակ եւ մարդը ընկալում է այդ զգացողությունը որպես գլխացավ։ Գլխացավը իդեպ կարելի է ընկալել որպես կամ դիտարկել որպես պաշտպանողական միջոց, որովհետև այն ահազանգ է, որ օրգանիզմում կամ գլխում կամ օրգանիզմում գլուխը չառանձնացնենք, հա, ինչ որ բան այն չէ, այսինքն ինչ որ մի բան շեղված է, եւ գլխացավն է, որ մեզ ստիպում է գնալ բժշկի հետ ազոտվել կամ ուշադրություն դարձնել դրան, որովհետև կան բավականին լուրջ անոթային օրինակ, հա, անոթային խնդիրներ, որոնք արտահայտվում են հենց սկիզբը սկսվում է գլխացավով, եթե գլխացավային ահազանգը չլինի, մենք բավականին մեծ բաներ կորցրած մենք կաթվածին անդրադարձել ենք մի քանի անգամ եւ կարծում եմ մեր հեռուստադիտողները լավ են հիշում, որ հենց առաջին ահազանգը կարող է լինել առաջիններից մեկը եւ իհարկե նաեւ շարժողական խոսքի խնդիրների առաջացումը եւ այլն։ Բժշկուհի, երբ պատկերացնում ենք գլխացավ, իհարկե մարդկանց մոտ տարբեր ասոցիացիաներ, հա, կարող են լինել։ Մեկի մոտ ամբողջ օրը, ինչպես ասում են, մզալով ցավում է, մյուսի մոտ սուր ցավում եւ անցնում է, երրորդինը ծակոց է, չորրորդինը ասում է կարծես դմդմպում է գանգիս մեջ, հա, ինչ որ մի բան։ Խնդրում եմ ասեք, թե այս ցավի տարատեսակներից ելնելով նույնպես գլխացավը ունի որոշակի դասակարգում եւ ընդհանրապես ինչպես է ախտորոշումը տեղի ունենում, թե ի վերջո սա ինչ գլխացավ է, հենց ինքն է հիվանդությունը, թե հետևանքն է մեկ այլ խնդրի, թե հուշող պրոբլեմի մասին հուշող գլխացավն է։ Այո, իհարկե, ինչպես դուք նշեցիք, գլխացավը կարող է ինքը ինքնին առաջնային գլխացավ լինի եւ կարող է լինել հետևանք որպես այլ հիվանդության, այդ թվում նաեւ գլխի հետ կապված, ընդ որում գլխի հետ կապված դա ոչ միայն գլխուղեղի անոթներն են, գլխուղեղը ինքն է, նաեւ ինֆեկցիոն հիվանդությունները գլխուղեղի, այլև քիթ, կոկորտ, ականջ, հա, այդ խնդիրները նույնիսկ ատամները, աչքը, այո, այն ինչը որ կա գլխի վրա, ցանկացած օրգան, որ տեղակայված է գլխի վրա, ինքը ունի նյարդավորում եւ հենց այդ նյարդավորումների գրգռումից է, որ մենք զգում ենք այդ ցավային զգացողությունները, հա, այսինքն ցավը թե այդ հատվածում եւ թե ամբողջ գլխում, եթե այն տարածվում է։ Ես հիշում եմ, որ ակնաբույժն այստեղ նշում էր, որ գլաուկոմայի դեպքում թաքնված նույնպես հնարավոր է գլխացավի ուժեղ այո, միանշանակ։ Այսինքն, երբ որ մենք փնտրում ենք գլխացավի պատճառը, մենք փնտրում ենք եւ դիտարկում ենք գլուխն ամբողջությամբ, բացառելով իհարկե թե քիթ-կոկորտականջային խնդիրները, թե ակնաբուժական խնդիրները եւ թե ատամնաբուժական խնդիրները։ Քանի որ գոյություն ունի անատոմիական որոշակի առանձնահատկություններ գլխուղեղի նյարդավորման, ըստ այտմնել, ըստ ցավի տեղակայման եւ ցավի ուժգնության, իրատևողության, իհարկե մենք կարող ենք նաեւ մոտավորապես գոնե ենթադրել, թե ցավը որտեղից է առաջացել։ Սովորաբար քրոնիկ գլխացավերով մարդիկ, քրոնիկ գլխացավերից տառապող մարդիկ, դա հիմնականում, այսպես նաև ժողովրդի մեջ ցանկացած գլխացավ, որը որ երկար է տևում, հաճախ անվանվում է միգրեն։ Դրան երևի թե մարդիկ ավելի ծանոթ են եւ որպես այդպեսին գլխացավը երկարատև, ասում են միգրեն, ես միգրեն ունեմ։ Իրականում դա կարող է լինել ընդամենը երրորդ նյարդի բորբոքում, որ էլի մի կողմով է ցավեցնում գլուխը, իսկ միգրենի հենց դա հեմիկրանիա ասածն է, հա, գլխի մի կեսի ցավը, որը որ իհարկե սկզբունքորեն տարբերվում է երրորդ նյարդի բորբոքման ցավերից։ Ինչպես է տարբերվում, ինչպես են արտահայտվում դրանք։ Կլինիկորեն երևի թե հիվանդի համար զգացողությունների համար գրեթե տարբերություն չկա, այո, պարզապես նրանց վարելու եւ նրանց բուժելու եւ նաեւ ախտորոշելու մեջ մի փոքրիկ առանձնահատկություններ կան։
Ցանկացած դեպքում, եթե մենք բուժում ենք գլխացավ, առաջնային գլխացավ, այսինքն մենք աշխատում ենք ցավազրկող դեղորայքի արսենալում, եթե բուժում ենք առաջնակին, նորից եմ ասում, երկրորդային գլխացավերի ժամանակ, եթե դրանք անոթային են, կապված կաթվածի հետ, կապված անոթային այլ խնդիրների հետ, ընդ որում կաթվածը կապ չունի, դա իշեմիկ տարբերակն է, թե հեմորագիկ տարբերակն է, այսինքն այստեղ արդեն գլխացավը դառնում է երկրորդական ոչ միայն իր որպես զգացողություն, այլ նաև կարևորությունով ինքը երկրորդային է դառնում, որտեղ ավելի լուրջ խնդիր կա այնտեղ լուծելու։ Եվ ինչը վերաբերվում է առաջնային, հա, վերադառնանք այդ գլխացավերին, պատճառը, եթե առաջնային դիտարկենք, որ միևնույն է միգրեն, հա, որպես պատճառը միգրենի Եթե ինչ-որ մեկը կարողանա դա բացահայտել եւ ձևակերպել այդ պատճառը, ապա մոլորակի վրա միգրենի ասածը նաեւ կվերանա, որովհետեւ բազմաթիվ պատճառներ կան, որոնք դրդում են, որոնք առաջացնում են միգրենոզ ցավերը, մեծ նշանակություն ունի նաեւ ժառանգական գործոնը այստեղ, նաեւ ռեժիմը օրվա, հա, եւ մարդու կալունակությունը, լարվածությունը, այդ պատասխանատու մարդկանց մենք եթերից առաջ քննարկում ենք, այո, գլխացավերը երբեմն նաեւ լինում են միգրենի տարբերակով։ Այստեղ նաև շատ մեծ նշանակություն ունի հորմոնալ ֆոնը, միգրենի համարվում է հիմնականում կանանց հիվանդություն, չնայած որ բազմաթիվ նաև տղամարդիկ են դրանից տառապում, ընդ որում նաև հայտնի մարդիկ, թե անցյալում, թե ներկայում, ամեն դեպքում ինքը ավելի շատ անոթային տոնուսի հետ կապված հիվանդություն է, հա, որի վրա մեծամասամբ ազդում են նաև օրգանիզմի հորմոնալ ֆոնը։ Հասկանալի է։ Բժշկուհի, փաստորեն այդ ցավը ունի մի քանի պարամետրեր։ Դա ուժգնությունը, տևողությունը, ժամանակը նաև, այո, որովհետև որոշ մարդիկ նշում են, որ իրենց գլուխը սկսում է ցավել առավոտը, վեր են կենում կամ գլխացավով, մյուսների մոտ դա երեկոյան է սրվում, դա ինչի հետ է կապվում։ Օրինակ, եղանակի հետ կապ ունի գլխացավը, որովհետև հատկապես այս հուլիսին, երբ շատ էին տեղումները, գոնե իմ շրջապատում տեսնում եմ, որ մարդիկ շատ հաճախ են բողոքում գլխացավից։ Եղանակի հետ կապ ունի այնքանով, որքանով որ մարդիկ մետեո կախյալ են կամ մետեո զգայուն են, նման գլխացավերի իհարկե կարող են լինել, բայց ամառային գլխացավերը ենթադրաբար կարելի է կապել հիմնականում ջրազրկման հետ, այսինքն ջրի քանակությունը օրգանիզմում պակասում է եւ դրա հետ կապված արյան շրջանառությունը եւ անոթի տոնուսը դրանից տուժում է եւ էլեմենտար մեկ բաժակ ջրով ընդամենը կարելի է անցկացնել գլխացավը, եթե վերականգնել ընդամենը տարան հոսքը եւ անոթների այդ սեղմվածությունը, սպազմ ասածը, հա, հանել եւ իհարկե կարգավորելով այդ ամեն ինչը process-ներն են կարգավորվում եւ գլխացավը անցնում է սա շոկի հետ կապված եւ մեծիո բանի հետ կապված, այո, կախվածության հետ կապված։ Իսկ ինչ վերաբերում է առավոտյան գլխացավերին, դա հիմնականում լինում է զարկերակային գերճնշումից տառապող մարդկանց, պարանոցային օստեոխոնդրոզ ունեցող մարդկանց մոտ, հա, այսինքն ինչումն է կայանում էությունը առավոտյան գլխացավերի, մարդը կարծես թե հորիզոնական դիրքում պարկած, որտեղ որ օրգանիզմը պետք է հավասարաչափ արյան շրջանառությունը կարգավորված, բոլոր օրգանները պետք է որ նորմալ լինեն, հա, արյուն հավասարաչափ։ Ամբողջ խնդիրը նրանումն է, որ ծալվելով պարանոցային հատվածում ծալվում են նաև ուղեղը սնուցող անոթները եւ ուղեղը դեպի ուղեղ գնացող անոթները անցանելի են, իսկ դեպի հետ եկող անոթները, այսինքն երակները, որով որ պետք է ուղեղից արյունը ետ դառնա, այնտեղ ծալված են, փակված են եւ հետ չեն գալիս։ Փաստորեն հեղուկի տվյալ դեպքում արյան որոշակի քանակություն մնում է, կանգ է առնում ուղեղում եւ առաջացնելով փոքրիկ թեթևակի չասեմ այտուց, կանգ ասածը, հա, հենց այդպես, ներգանգային ճնշման բարձրացում, մեխանիկորեն ստեղծված այս դեպքում, որը որ առաջացնում է այդ առավոտյան գլխացավերը։ Այսինքն դա վեր կենալուց հետո կանցնի։ Այո։ Իսկ ինչ խորհուրդ եք տալիս, որպեսզի այն ընդհանրապես չլինի։ Հատուկ բարձերը եւ այլն հենց դրան։ Գործում են օրթոպեդիկ բարձեր,
որոնք որ պարանոցի նորմալ դիրք են ապահովում եւ հետեւաբար անոթների ու նյարդերի նորմալ ազատ դիրք, երբ որ նյարդերն ու անոթները չեն ծալվում մկանների տակ, չեն սեղմվում եւ նրանք adekvat արյան շրջանառություն են ապահովում, թե դեպի ուղեղ եւ հետադարձ ուղեղից։ Այսինքն այս առավոտյան գլխացավերի հարցը այսպես լուծվում է։ Բացի դա, պարանոցային խնդիրները, մասնավորապես օստեոխոնդրոզը, որ շատ տարածված է, մարդիկ դա անցալում են որպես աղերի կուտակում ասածը։ Այո, մենք առանձին անդրադարձանք այդ թեմային օստեոարթրոզ, այո, առաջացնելով մկանային որոշակի կարկամություն պարանոցային հատվածում եւ առաջացնելով թեկուս այդ օստեոխոնդրոզի հատվածում անոթների սեղմվածություն նույնպես կարող են գլխացավերի եւ հատկապես առավոտյան գլխացավերի պատճառ լինել։ Ես միշտ ասում եմ իմ հիվանդներին էլ, պացիենտներին, որ օստեոխոնդրոզը վախենում է շարժումներից։ Դա հարաճուն process է, հետադարձ ուժ չունի, դա ոսկրային համակարգի բնականon ծերացումն է կարելի ասել, ենթափոխանակության խանգարման հետ կապված եւ պարզապես կարելի է դա կանգնեցնել կամ չթողել, որպեսզի շատ ավելի հարաճի։ Ինչպես վարժությունները, շարժումից վախենում է, այսինքն պետք է շարժումից, այո, բայց որոշակի առանձնահատկություններ կան, ես հիմա պատկերացնում եմ հեռուստադիտողները բոլորը սկսեցին գլխի շարժումներ, ես նույնպես մանոց շարժում եմ, իհարկե շարժումների որոշակի սահման կա եւ ոչ բոլորին են կարելի նման շարժումներ, որովհետեւ այդ շարժումների ընթացքում կարող են նաեւ անոթները սեղմվել, որոնց որ դա այդքան էլ ցուցված չի, ինչ իմաստով, որ տարիքի հետ կապված անոթները նաև լինում են խցանված, լինի դա տրոմբոզիկ մասաներով, լինի դա աթերոսկլերոտիկ մասաներով, այսինքն այստեղ արդեն անոթները վնասված են լինում ոչ միայն մեխանիկական սեղմումից, պարանոցի դիրքի հետ կապված, այլև ներսից բնականon անվանենք երևի թե աթերոսկլերոտիկ եւ տրոմբոզիկ մասաներով խցանված լինեն կամ ծռմռվածություն ունենան, պարզապես անոթային առանձնահատկություն լինի։ Ամբողջ իմաստը գլխացավերի եւ պարանոցային ծագման գլխացավերի նրանում է, որ ինքնուրույն բուժում նույնիսկ այդ էլեմենտար գլխացավի, երբ որ որտեվ երևի թե ձեր նշած 85 կամ իմ բերած 90% դեպքերում մարդիկ շատ ավելի հաճախ սկզբից իրենք փորձում են ինքնուրույն լուծել գլխացավի հարցը էլեմենտար ցավազրկողներ խմելով, երբ որ չի օգնում բավականին երկար ժամանակ, հետո նոր նրանք դիմում են բժշկի, մասնագետի, մասնավորապես նյարդաբանների։ Բժշկուհի, մենք հենց այդպիսի հարց ինքնուրույն բուժվող հեռուստադիտողից ստացել ենք, ես առանձնացրել եմ հարցերը, որ վերաբերում են գլխացավին, նա ասում է հենց գլուխս ցավում է կամ ցավազրկող եմ օգտագործում կամ նանայով թե եմ խմում կամ ոտքերից դնում եմ տաք ջրի մեջ, խնդրում եմ ասեք, որն է ամենաճիշտը։ Ես կարող եմ ասել ոչ մեկը ճիշտ չի եւ կարող եմ ասել, որ բոլորը ճիշտ է։ Եվ ես ճիշտ կլինեմ երկու դեպքում էլ, որպեսզի հասկանանք, թե որ դեպքում եմ իրականում ես ճիշտ, հիվանդին զննել է պետք։ Այդ գլխացավերի տակ, եթե մանավանդ դա երիտասարդ տարիքում է, կարող են բավականին լուրջ խնդիրներ լինեն, եթե դա չլինի լարվածության գլխացավը, եթե դա չլինի միգրենոզ ցավերը, եթե դա չլինի նյարդի բորբոքման հետ կապված ցավերը, դրանք կարող են լինել անոթային ցավեր, նույն մասնավորապես երիտասարդ տարիքում անոթային խնդիրներ լինում են հիմնականում անոթի պատի լայնացման, այսպես կոչված անևրիզմատիկ փոփոխությունների հետ կապված գլխացավեր, իսկ իրենք շատ վտանգավոր են իրենց պատրվելու ունակություն ունենալու առումով։ Ինչու է երիտասարդ տարիքը ավելի բարենպաստ անոթի պատի լայնացման համար։ Օրինակ երիտասարդ տղաները գիտենք շատ են ծխում եւ այլն եւ նրանց մոտ անոթի պատը նեղանալու հակումը ավելի մեծ չէ, քան լայնանալու։ Այստեղ խնդիրը ոչ թե անոթի պատի լայնանալն է, այլ անոթի պատի որոշակի հատվածի լայնանալն է,
հա, եւ այդ հատվածում պարզապես անոթի պատի էլաստիկ էլեմենտների պակասի արդյունքում անոթի պատը մեջի արյան ճնշման հետ կապված, պարզապես տուրբուլենտ հոսքի հետ ամեն անգամ էլաստիկությունը կորցրած պատը ավելի հեշտությամբ է լայնանում եւ հետեւաբար ցանկացած ճնշման բարձրացում, ընդ որում կարևոր չի, որ դա լինի հենց արյան ճնշման բարձրացում անոթի ներսում, այլ թեկուզ ներգանգային կամ ինչ-որ մի ծանրություն վերցրեց կամ թեկուզ մի թեթև փռշտոցից հազալուց այդ պատը կարող է պատռվել եւ սա ավարտվում է հեմորագիկ ինսուլտ ասածով կամ սուբարախնոիդալ առնազեղումով, նայած թե որտեղ է գտնվում լայնացած անոթը, պատռված անևրիզման, այսպես ասած, հա, եւ երիտասարդների մոտ կաթված ասածը հիմնականում լինում է հենց դրա պատճառով, այսինքն այո, երկարատև Այս դեպքում նույնպես գլխացավը լինում է ազդանշան։ Այո, միանշանակ երկարատև գլխացավերը հատկապես երիտասարդ տարիքում, հատկապես տղամարդկանց մոտ իհարկե ահազանգ են, իհարկե կոնկրետ տեղակայման, հա, ես հիմա պատկերացնում եմ, քանի մարդ ասեց, օ, իմ գլխացավը երևի դրանից է, ես գնում եմ հետազոտում անևրիզման եմ, չնայած դա լավ է, թող հետազոտվեն անպայման, որ զգուշացված ես, ուրեմն զինված ես, հա, բայց երկարատև անբացատրելի անհիմն գլխացավերը իհարկե պարտադիր հատկապես տղամարդկանց մոտ երիտասարդ տարիքում, ցանկացած գլխացավ ունի հետազոտության կարիք եւ հետագա վարումը մենք սկսեցինք խոսել գլխացավերի ինքնուրույն բուժման մասին, այսինքն երբ որ մարդիկ ինքնուրույն են սկսում բուժել Եվ միտքը չավարտեցի այն իմաստով, որ հետազոտվել պետք է ցանկացած դեպքում, այսինքն գլխացավի տիպը, գլխացավի ծագումը պետք է իմանալ ի սկզբանե։ Բժշկուհի, փաստորեն ինքնուրույն գլխացավից ազատվելու, բուժվելու, հա, տակտիկան դուք համարում եք սխալ եւ որպեսզի որոշվի գլխացավի բնույթը, ծագումը եւ այլն պետք է դիմել մասնագետի, եթե հատկապես դրանք շարունակական բնույթ են կրում եւ ասենք թե մարդը եկավ եւ դուք որոշեցիք, որ նրա մոտ այսինչ տիպի առաջնային կամ երկրորդային կամ մյուս տիպերի գլխացավերն են, հա, քանի որ դասակարգումը շատ մեծ է։ Հետագայում ինչ տակտիկա է կիրառվում բուժման համար։ Ցանկացած ցավի ինքնուրույն բուժումը դա ի սկզբանե սխալ է, առավել եւս գլխացավին է իհարկե սխալ է։ Նախ եւ առաջ պետք է ամենատարրական նյարդաբանական զննումն անցնի հիվանդը գլխացավի դեպքում։ Գիտեք, երբեմն լինում է օրվա ընթացքում նույնիսկ սովածությունից, քիչ հեղուկ խմելուց կամ լարվածությունից, անհանգստություններից, հոգնածությունից մարդիկ օրվա վերջում ունենում են գլխացավ, որը որ ընդամենը վերականգնելով իմ բոլոր նշած հանգամանքները գլխացավը կանցնի։ Այս գլխացավերի համար գուցե չարժե ամեն անգամ վազել բժշկի եւ ծանր հիվանդի տեսք ստանալ, բայց գլխացավերը, որոնք պարբերաբար են կրկնվում, որոնք երկարատև են, որոնք բնորոշ չեն իրենց, այսինքն առաջի ծանոթ չեն նրանց այդ գլխացավերը, հա, այսինքն նրանց առօրյա գլխացավերից դուրս են, միանշանակ պահանջում են մասնագետի ներկայությունը, մասնագետի մասնակցությունը, ճիշտ ախտորոշումը եւ հետագա ճիշտ վարումը ըստ նրա, թե ինչից է առաջացել գլխացավը։ Այսինքն բժիշկը այնպես չէ, որ միանգամից կնշանակի ցավազրկող, որը կարելի է եւ սովորական դեղատնից վերցնել եւ խմել, հնարավոր է այնտեղ ձեր պատմածով անոթային խնդիրներ լինեն, այլ խնդիրներ լինեն, որը կտանի բուժման բոլորովին այլ ճանապարհներով։ Չի բացառվում, որ բժիշկը հենց սովորական ցավազրկողներով էլ կբուժի այդ գլխացավը, բայց գոնե մասնագետը գնահատի, արդյոք այդ գլխացավը իրոք հասարակ ցավազրկողների ենթարկվող գլխացավ է, թե նա ավելի լուրջ խնդրի հետևանք է։ Այո, մեր հեռուստադիտողներից մեկը գրել է, խնդրում եմ ասեք, հնարավոր է լինի գլխացավ հոտից։ Ես չեմ կարողանում տանել ացետոնի հոտը եւ հենց սենյակում մի փոքր անգամ բացվում է այդ նյութը, ես միանգամից ուժեղ գլխացավ եմ ունենում։ Այո, իհարկե, ցանկացած հոտ, որը որ գրգռում է հոտային ընկալիչները, կարող է գլխացավ առաջացնել, դա յուրահատուկ առանձնահատկություն է մարդու համար եւ պարտադիր չի բոլորը ունենան, բայց երբեմն այս դեպքում գլխացավը համարվում է հոտից ալերգիայի դրսևորում, թե հենց բուն գլխացավ է։ Եթե կա ալերգիկ այլ
արտահայտում, գուցե այո, նաև որը որ ուղեկցվում է գլխացավով։ Եթե ոչ, պարզապես եթե պատճառը հստակ պարզ է, որ հոտերից է, կարելի է այդ հոտերից ընդամենը հեռու մնալ եւ չգրգռել այդ նյարդային ընկալիչները ու գլխացավերից էլ իհարկե զերծ մնալ։ Այդ գլխացավերի համար տարիներով կամ ամիսներով բուժում ստանալ, դա իհարկե սխալ է, պարզապես կարելի է հեռու մնալ այն գործոնից, որը որ առաջացնում է գլխացավը։ Այո։ Մենք ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին, բժշկուհի, ալո։ Բարև ձեզ, ես հարց ունեմ, գլխացավեր ունեմ, երբեմն էլ այտուցվում է դեմքս։ Ուզում եմ իմանալ ինչն է պատճառը եւ ականջի մեջ խշշոց ունեմ, դա ինչի հետ է կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն գլխացավ, այտուցվող դեմք եւ խշշոց ականջներում դա արդեն ուղղությունը տանում է դեպի զարկերակային գերճնշում, ասած հիվանդությունը եւ մասնավորապես քիչ առաջ որ մենք քննարկում ենք պարանոցային հատվածում անոթների սեղմվածությունը կամ ծռմռվածությունը։ Այս դեպքում կարծում եմ տիկնոջ մոտ ամեն դեպքում զարկերակային գերճնշման հետ կապված խնդիրներ կա, որովհետև ինչ ասել է թե այդ աղմուկը ականջում, եթե իհարկե ականջի հետ կապված որևէ ինֆեկցիոն, բորբոքային կամ այլ խնդիրներ չկան, դա նեղացած անոթով անցնող արյան հոսքն է, որ լսելի է դառնում մարդու համար։ Իսկ անոթները նեղանում են ճնշման ժամանակ, երբ որ բարձր ճնշում է լինում, անոթները սեղմվում են եւ զարկերական գերճնշման ժամանակ հենց դա էլ կատարվում է, տեղի է ունենում եւ մարդու համար լսելի է դառնում արյան հոսքը, այդ ականջներում խշշոց ասածը։ Եթե դա միակողմանի, դա կարող է տևել այնքան, որքան որ բարձր է զարկերակային ճնշումը։ Դա կարող է լինել նաև ավելի երկարատև, սա կապված է արդեն անոթների աթերոսկլերոտիկ ախտահարման հետ, որը որ պարզապես մեխանիկորեն ներսից է փակում լուսանցքը կամ նեղացնում լուսանցքը եւ այդ հատվածում առաջացնում արյան հոսքի արագ հոսք։ Այո։ Նեղացած անոթով նույն ճնշման տակ բարձրանում է լայն անոթներով, այո, եւ նեղացած հատվածում պարզ է որ մի քիչ ավելի արագ պետք է լինի հոսքը եւ այդ անցնելու ընթացքում խշշոցը լսելի է դառնում պացիենտի համար։ Ես տիկնոջը խորհուրդ կտամ դիմել մասնագետի, նյարդաբանի մասնավորապես, հետո նաեւ գուցե սրտաբանի կարիք լինի, որպեսզի հերկվի կամ հաստատվի եւ իհարկե բուժում տարվի զարկերակային գերճնշման հետ կապված նրա խնդրի հետ եւ իհարկե լավ կլիներ պարանոցային անոթների վիճակը գնահատվեր հետազոտությամբ, դոպլեր հետազոտությամբ։ Հասկանալի է։ Կարդամ հեռուստադիտողներից հաջորդի հարցը էլեկտրոնային փոստով, նա ասում է, խնդրում եմ ասեք, թե ինչի հետ կարող է կապված լինել 9 տարեկան երեխայի մոտ գլխի ճակատային մի հատվածի ցավը։ Սովորաբար ճակատային հատվածի ցավերը, անկախ նրանից դա 9 տարեկան երեխա է, թե ցանկացած տարիքի մարդու համար, ճակատային գլխացավերը պայմանավորված են լինում ճակատային խոռոչներում կուտակված հեղուկի հետ, ու բորբոքային պրոցեսի հետ, հա։ Այստեղ ավելի ճիշտ կլիներ մի հատ գնահատեր վիճակը քիթկոկորտական մասնագետը, որը որ հայմորյան խոռոչները կնայի, ֆրոնտալ խոռոչները, հայմորյան խոռոչները, որը որ կարող է բորբոքված լինել եւ առաջացնել գլխացավեր, հատկապես գլխի շարժումների ժամանակ դեպի առաջ, հա, ծանրությունը դեմքի հատվածում։ Իսկ եթե հերկվում է լորի կողմից, հնարավոր է նորից ինչ-որ վիրուսային խնդիրներ բերեն նման գլխացավի։ Լորի կողմից հերկվածը արդեն պետք է շարունակի նյարդաբանը, որովհետև դուք միգրենի մասին ներողություն բժշկույթ, որ ձեզ ընդհատում եմ խոսեցիք, իսկ մենինգիտը ինչ խնդիր է, դա նույնպես կարող է բերել գլխացավի։ Մենինգիտը շատ ավելի լուրջ հիվանդություն է եւ նա միգրենի նման երկար չի քննարկում իր հարցերը։ Նա լրջությունը շատ կարճ ժամանակում է դնում, դա ուղեղի թաղանթի բորբոքումն է, որը որ կարող է տարանցվել նաեւ ուղեղի վրա։ Բավականին լուրջ հիվանդություն է, ինֆեկցիոն հիվանդություն է իրենից ներկայացնում, ներողություն, բավականին լուրջ հետևանքներով։ Եվ արագ զարգացող փաստորեն։ Այո,
Այո, սա երկարատև գլխացավերի պատճառ չի կարող դառնալ, սրա դեպքում գլխացավերից բացի թե լուսավախությունից, սրտխառնոցից հետ տալու, ջերմության բարձրացումից բացի, ընդհանուր թուլությունից, ընդհանուր ինտոքսիկացիոն համախտանիշից բացի շատ ավելի ուրիշ նշաններ են լինում, այո, մինչև որ գիտակցության խանգարում եւ գիտակցության կորուստ, այսինքն մենինգիտի ժամանակ առաջացած գլխացավը, սա իհարկե երկրորդային գլխացավ է եւ գնահատել որպես գլխացավ եւ Քավլիցի առավել եւս փորձել բուժել ցավազրկողներով, դա անընդունելի է միանշանակ, որտեղ սա մահացու ելքերով հիվանդություն է։ Հասկանալի է։ Մենք էլի ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողի բժշկուհի, ալո։ Բարև ձեզ բժշկուհի, ողջունում եմ հաղորդումը ձեր։ Մի հարց ունեմ։ Ի վերուստ ինձ մոտ իցնե կա մի վիճակ, ուրեմն ներքին քնային զարկերակների թեքվածություն, որը գուցեև մատակարարում արունը դեպի գլխուղեղ։ Գլխացավեր ունեի բավական երկար ժամանակ։ Օգտագործում էի ցավազրկողներ։ Դրան հետևեց ականջներից մեջ զնգոցներ, ահագին, այսպես ակտիվ վիճակ եւ շարունակական։ Առ այսօր այդ զնգոցները չեն թեթևանում եւ չի կտրվում։ Արդյոք կապ ուներ գլխացավը այդ զնգոցների հետ եւ եթե ոչ, ապա այդ զնգոցների հիմքում ինչն է ընկած։ Այն դեպքում, երբ որ ականջի, ներքին ականջի ներվի հետազոտություններն արված է եւ ոչ մի խնդիր, համարյա թե ոչ մի խնդիր հայտնաբերված չի ներվի հետ կապված։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոնը գրեթե իր հարցի մեջ իր բոլոր հետահուզող հարցերի պատասխանները տվեց, որտեղ շատ հստակորեն թելադրեց նաև այո հերթականությունը։ Ուրեմն դուք սկսեցիք նրանից, որ կա ծնե ծրվածություն անոթների հետ կապված եւ որ քիչ առաջ խոսում էինք, իհարկե կառաջացնի արյան հոսքի արագացում տվյալ հատվածում, որն էլ կարող է լինել ականջում զնգոցի եւ խշշոցի պատճառ։ Այո, արտահայտություն։ Քանի որ պարոնը տեղյակ է, որ ծրվածությունը ունի ավելի վաղ տարիքից, կարծում եմ, որ այս տարիքում միացել են նաեւ աթերոսկլերոզիկ փոփոխությունները եւ կարծրացումներ որոշակի անոթների ծրված անոթների այդ հատվածում։ Սրան կա վիրահատական լուծում, ընդ որում վիրահատության իմաստը կանում է նրանում, որ ծռմռված հատվածը կամ վնասված հատվածը, այն հատվածը, որը որ շատ նեղացած է, կրիտիկական նեղացում է եւ խանգարում է ուղեղարյան սնուցումը, այո, շրջանառությունը եւ հետեւաբար այդ հատվածը հեռացվում է եւ պարզապես adekvat է դառնում արյան շրջանառությունը գլխի, այսինքն սնուցումը կարգավորվում է։ Կարծում եմ, որ այդ հարցը լուծելով իհարկե կվերանան նաև գլխացավերը եւ որպես հետևանք առաջացած նաև ականջի խշշոցները։ Այստեղ պետք է նորից եմ ասում, պետք է դոպլեր դուպլեքս հետազոտություն արվի պարանոցային անոթների, գլուխը սնուցող մագիստրալ անոթների դոպլեր արվի, որպեսզի գնահատվի թե փակվածության, թե ծրվածության աստիճանը եւ թե որը շատ ավելի կարեւոր է արյան հոսքի արագությունը, որտեւ արյան հոսքի արագությունն է գնահատում, թե որքանով է նեղացած անոթը եւ որքանով է դա թերի դարձնում գլխուղեղի արյան սնուցումը։ Բժշկուհի, վերջին հարցին էլ հասցնենք պատասխանել, հեռուստադիտողը կապի մեջ է, ալո։ Բարև ձեզ բժշկուհի ջան։ Բժշկուհի ջան, ես ունեմ սուր գլխացավեր, շատ ջահել տարիքից, շատ հետազոտություններ եմ անցել, բայց ոչ մի արդյունք չեմ ստացել։ Ստացել եմ շատ կաթիլայներ, վերջին տարին անցել եմ MRT, ուրեմն դիագնոզը ատրոֆիչская и мультиинфарктная энцефалопатия, хроническая цефалогия։ Չգիտեմ, հիմա այս տարի արդեն ուժեղ աղմուկ է գլխում եւ ականջներում, նույնիսկ այդ աղմուկը ես լսում եմ շատ սուր ձայնով։ Խնդրում եմ ասեք, ինչ կարող եք դուք անել ինձ օգնելու համար, որովհետև շատ հետազոտություններ եմ անցել եւ շատ բուժումներ եմ ստացել, ոչ մի արդյունքի չեմ հասել։ Նախապես շնորհակալ եմ։
Շնորհակալություն հարցի համար։ Ցավոք սրտի լինում են նաև այսպիսի դեպքեր, այո, տիկինը ոնց ինչպես հասկացա, հետազոտված է եւ հստակ ունի դիագնոզ MRT հետազոտության արդյունքում կարծում եմ պարզված process-ը կանգնեցնել կամ հետ զարգացնել այս դեպքում իհարկե հնարավոր չէ եւ պետք է հարմարվել գլխացավերի հետ այն իմաստով որ այն հիվանդությունը այն ախտահարումը որ կա գլխուղեղում այո առաջացնում է նաեւ գլխացավեր այսինքն բացի այն ախտանիշներից որոնք կարող են լինել դրանց թվում է նաեւ գլխացավը Պարզապես լինել հսկողության տակ, ստանալ որոշակի բուժում պարբերաբար եւ պահել հիվանդությունը հսկողության տակ, այսինքն վերահսկել իրեն եւ ճիշտ վարման դեպքում կարելի է մեծամասամբ ազատվել գլխացավերից, ինչպես նաեւ այլ ախտանիշներից, որ առաջացնում է տվյալ ախտահարումը Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ բժշկուհի, մեր ժամանակը սպառվեց, իհարկե հարցերը չսպառվեցին գլխացավի հետ կապված իմ հարցերը մնացին նաև էլեկտրոնայինով, հուսամ էլի առիթ կունենանք անդրադառնալու այս թեմային։ Այսօրվա զրույցի համար շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր տաղավարում էր նյարդաբան Քրիստինե Բաղդասարյանը եւ մենք խոսում էինք գլխացավի մասին, սա այն խնդիրն է, որ հուզում է շատերին, գրեթե 90%-ին հասարակության եւ բայց պետք չէ անցնել ինքնուրույն բուժման եւ ինքնուրույն ցավից ազատվելու process-ին, հատկապես եթե ցավը կրում է քրոնիկ բնույթ կամ տարօրինակ ցավ է, անպայման դիմեք նյարդաբանին, որպեսզի նա ճիշտ բուժում իրականացնի։ Այս շաբաթվա համար այսքանն ենք նախատեսել, հանդիպելու ենք երկուշաբթի, առողջ եղեք։